Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստակայանների հերթական թողարկումն է Փարեվցիցի։ Այսօր Քիևը չավախտան կդառնա 23 տարեկան։ Լիբանանի մամուլի նախարարը հայտնել է իրականաց վարչախաղաղապահության գործման արարողություններուն։ Մարսելեն Հայաստան աջակցելու Արցախի զավակներուն։ Ֆրանսիայի սենատի արտաքին հարաբերությունների պաշտպանություն և զինված ուժերի հանձնաժողովի անդամ Ռոնան Ռիգյորան այցելած է Ծիցեռնակապերտ։ Համիդյան վարչախումբը ցեղասպանության շղթման հիմնական թեզեր ու հիմնադիր մաս 5-րդ։ Սերգեյ Փարաջանովի 101-ին արդիվ գայացավ հետնոճած խորաքրով համերգը։ Այսօր Արևմտյան Հայաստանի զավակ և ռոկչավախան կդառնա 23 տարեկան։ Հարազատներն, ընկերներն ու մտերիմները հավաքված են Եռափուլուզի որական պայթանի մեջ մասին նշելու հերոսի ծննդյան 23-ամյակը։ Քերոկչավախան վիրավորված է 24 օկտեմբեր Մարտունու շրջանի Կարմիր շուկա գյուղի մերձակայքի մեջ, սակայն 28 օկտեմբեր հիվանդանոցի մեջ գիտակցության չկալով մահացած է։ Համփանագիր զորակոչվել 2019 թվական ամբրանեզին ծառայություն ասկացած է Իվանյանի մեջ տանգին շանարության օպերատոր էր։ Քերոկ Երևանեն էր անոր վիրավորներու մասին առաջին իմացած էր 15-րդ Դաթև Նազայթյանով տեղեկացված է Գևորգի ընտանիքին անդամներուն, որ տղան վիրավոր է։ Դաթև գսել, որ սկզբին չի ավադացած, քան դեպքը մեկ օր առաջ խոսած է Գևորգին հետ, տղան հարցուցած է, թե ինչ նորություն կա հրատեսության վրերով, ինչ կհաղորդեն։ Դաթև ասաց, որ պատերազմի ավարտի մասին դեռ չեն խոսել։ Աղջկա խոսքով երկու օր փնտել են ետ Գևորգին նոր հարազատները գտած են Երևանի հիվանդանոցների մեկին մեջ բազմաթիվ վնասվածներով, կոտրվածներով անկիտակից։ Հոդված նշանակությունը կնակարդարվես թեմյաթիվին գայքը։ Լիբանանի մեջ 24 ապրիլին լուստեսած լիբանան ռաթերթը ընդարձած են հայրուդեմ իրականացված ցեղասպանության 101-ին և ատարի թով լիբանանության գադարած քայլարշավ ջահերթին։ Յուրաքանչյուր ռաթերթի դիտանկյուններ մեկնելով և իր հատուկ վերլուծումներով ընդարձավ քայլարշավ ջահերթին և Սուրբ Գրիգոր լուսավորիչ մարտաճարի մեջ տեղի ունեցած ոգեգոճման պաշտոնական հանդիսությանը։ Ժողովուրդի արդյունքի աչքերջին վրա տեղ տված է հայրենի իրականաց վարչախաղաղապահության 101-ին արդյունքով Ալիս Պողոսյանի գրած հոդվածին, որը կգրեր պատմությունը, եթե նույնիսկ խոսե խորակիրը։ Հոդվածը կգրեր նաև ֆրանսացի Ագնարու քաղաքական թեմքերը մեկուն Ժան Ժորեսի արդայդած ամիտքը, որը կվերաբերի հայրենի իրականաց վարչախաղաղապահության և որը գսե՝ «Մեկը գտնվին գամբիսի դաշրջանի մեջ և մարդկությունը չի կնարապրիլ, երբ իր դնամերձ պարտեզի մեջ կան ցեղասպանված ժողովրդի աճյունները»։ Հոդվածի նշանակությունը կնակարդարվես ամնաթիվին գայքը։ Համազգային թատրոնի Արցախի գրասենյակի նախաձեռնությամբ Մասիս քաղաքին մեջ գործող խմբակները կոչված են կրթության մշակույթի ճանապարհով ծածկելու Արցախեն դեղահանված մեր դպրոցականներուն։ Մայիսի 2-ին Մասիս քաղաքի սաներին էին այցելած Ֆրանսիո Մարսել քաղաքի համազգային ժեմանի աշակերտներ, ովքեր նաև կներգրավեցին Գիլիգի ազգագրական պարին համույթը։ Չեր հանդիպումը կազմակերպեցավ Մասիսի համայնքապետանի թալիճի մեջ, որը ներկա է նաև համազգային Արցախի գրասենյակի պատասխանատու Հերմինե Ավակյան։ Արցախի սաները Ֆրանսիայի ժամանած իրենց հասակակիցները ողջունեցին երկով ասմուկով և անոս նվիրեցին ենց պատրաստացի արքի աշխատանքներ են, թեմականները նույնև շխորհրդանշական նվերները են պատրաստի լանոնց համար։ Ֆրանսիո սենատի անդամ սենատի արտաքին հարաբերությունների պաշտպանության զինված ուժերու հանձնաժողովի անդամ Ռոնան Ռիգյոլի գլխավորած պատվիրակությունը Արևելյան Հայաստանի մեջ Ֆրանսիո արտաքին լիազոր թեսպան Օլիվիե դե Կոնտինի ուղեկցությամբ այցելած է հայրենի իրականացված ցեղասպանության ուսահամալիր։ Այսօր մասին կնշվի հայրենի իրականացված ցեղասպանության թանգարան ինստիտուտին հիմնադրամի դարձած հաղորդակցության մեջ։ Աղբյուրի փոխանցումը ծերնակաբերդի ուսահամալիրի մեջ ներդրումն թիմավորած է հայրենի իրականացված ցեղասպանության թանգարան ինստիտուտին թանգարանային աշխատանքներու գծով փոխտնօրեն Լուսինե Աբրամյան։ Հյուրերուն ուղեկցած է դեպի հայրենի իրականացված ցեղասպանության ուսահամալիրն ենգացնելով ուսահամալիրի ստեղծման պատմությունը։ Փոխտունենի գոմե անցած է կադրված նաև ձեռնակապերտին տարածք, քան չաթարավերջի ինֆակտիսում գայթ, քանցակ, Բաքու քաղաքների մեջ ադրբեջանական կառավարության կազմակերպած կոտորածներուն զոհ գնացած հայերի հիշատակին տեղադրված 3 խաչքարը և Արցախին գոյատանդի տարիներուն հուշապատի թիմած հատվածը հուղարկավորված 5 ազդամարտիկներու պատմությունները, ճշտելով գաբը տեղի ունեցածի և հայրենի իրականացված ցեղասպանության միջև։ Հոդված նշանակությունը կնակարդարվեց ամյաթիվին գայքը։ Իտալի արտաքին գործերի նախարարությունը Հայաստանի ազգային արխիվին հանձնված փաստաթուղթերի մեջ կգտնենք շադուշագրավ և ծավալուն գրություններ ու փաթեթը, որոնք ներգրավված թուրք և ամերիկացի քաղաքական գործիչներուն համակագրություն ու հերագրերը։ Ժողովական քաղաքականության տարածման և վալուտային շղթման մեջ ներգրավելու առաջին քայլերը արված են Աբդուլհամիդ II-ի ժամանակաշրջանը։ Փաստաթուղթերը փաթեթը կուղեկցվի հայրենի իրականացված ընդհանուր բռնություններու խորագրով։ Փաստաթուղթերի մեջ արկա են շղթման միանգամից քանի ծևեր և մեթոդներ։ Նախահայերը կմեղադրվեն բռնություններ, ապստամբությունները կազմակերպելու, ապա ոչ ճրագորդ խումբերը կներգրավվեն որպես իրավական սոհեր։ Ռոբոտված նշանակությունը կնակարդարվեց ամյաթիվին գայքը։
New Generation Project-ի նախաձեռնությամբ 02 մայիս Արամ Խաչատրյան համերգասրահի մեջ կայացավ էթնոճաս խորագրով՝ հյուրատուք համերգնուված Սերգեյ Փարաջանովի 100-ամյա հոբելյանին։ Շվեյցարական Auftretting Light Orchestra-ն երաժշտական ղեկավար Վալերի Տոլստով հանդիսատեսին ներկայացավ հայկական էթնոճազի ամենահյուրատուկ մշակումներով։ Խումբի կազմի մեջ ներգրավված են արժիշները, որոնք շարժակայաց են ամբողջ աշխարհի մեջ եւ հանդես են եկած հեղինակավոր թալիչներու մեջ։ Համերգին հատուկ հյուրեր էին Քորսուջյան, Հասմիկ Փաղդասարյան եւ Միքայել Ոսկանյան։ Համերգին կմասնակցեն նաեւ ցայնի պահպանման ոգա երգչախմբի մասնագիտական դպրոց ինսաները, որու խմբավարն է Էմա Արաքելյան։ Authentic Light Orchestra-ն հիմնադրած է հայկական արմատներով շվեցարացի Մուրդի ինստրումենտալի Վալերի Դոստով 2009-ին, նպատակ ունենալով համտեղել տարբեր երաժշտական ժանրեր, ինչպիսիք են ջազը, համաշխարհային կինո երաժշտությունը, հայկական ժողովրդական եւ թասագային արտության դարերը։ 2016-ին խումբը Սերժ Թանգյանին հետ ցանագրած են Հոլիվուդյան The Promise ֆիլմի սաունդթրեքը։ Սաունդթրեքը ցանագրված է Authentic Light Orchestra-ի եւ String Orchestra-ի հետ Մոսկվայի մեջ Մոսֆիլմի ստուդիային մեջ։ Այսօրվան համար այսքան, լրը ավարտին կունկնդրինք երգ «Վախը հայենք վախնա» Սորո Թոմասյանին կատարմամբ, մացեք բարյավ։ Որդիս գնաց հետ չեմ պահի, հանուն կյանքի հավաքի, քեզ հետ վերջում որպես պահան, օրնությունը մայրերի, գնա ջարդի չարքշնալու, որ ձեզ սուրպ է թուրը ցուր, կողքի մողջած գինավոքը, հիկուքիտ կանգնաս ամուր, վախենում է, նահանջում է մեր հողից, վախը հայ չէ, վախը դուրք է, որ թաղչում էր մեր զարգից, զարգին վորդիս մեկը քիչ է, երկու զարգին թող